Այսօր մեր նկարահանող խումբը Ղարմա գյուղում ծանոթացավ դպրոցի հիմնանորոգման աշխատանքներին։ Դպրոցը գտնվում էր վթարային վիճակում և այսօր կատարվում են մեծածավալ աշխատանքներ։ Ըստ նախագծի աշխատանքները պետք է ավարտվեն մինչև նոր ուսումնական տարին։ Հավելենք, որ 2020 թվականին դպրոցի վերանորոգման համար տարածաշրջանային և ենթակառուցվածքների զարգացման նախարարությունը հայտարարել էր մրցույթ, որի արդյունքում Global Service սահմանափակ պատասխանատվության ընկերությունը մրցույթը շահեց 1.697.000 լարի գումարով։ Աշխատանքները սկսվել են հոկտեմբերի 10-ից և պետք է վերջացվի մինչև սեպտեմբերի 2021-ի սեպտեմբերի 10-ից։ Աշխատանքները ընթանում են ամեն ինչ նորմալ, ամեն ինչ իրահունով։ Արդեն վերանորոգվել են գետուրի համար ամբողջությամբ։ Ներքին աշխատանքները կատարվում են, բնականաբար մեր եղանակների պատճառով, իհարկե արտաքին աշխատանքները չեն սկսված, սկսում ենք տակություններին, որպեսզի սկսենք արտաքին աշխատանքները։ Այսօրվա խտրությամբ ոչ մի խնդիր, ոչ աշխատանքի հետ կապված, ոչ մատերիալի հետ կապված։